Այսօր կարծես մեր հոգու հինդու թախից մի ասին է արցունքի միջից նայում ջերմ ժպտում ենք մենք իրար մեր մեջ հուշերն են նույն վար ուրախ դխուլ նույն խոհերը իսկ շուրջը տակ հայացքներ են դեմքեր էր այնքան հարազատ մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ մեր հարազատ դպրոց խենթ մեր օրեն ու լուսավոր տարիներ մենք ձեզ ասում ենք Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր Այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր Եվ սրտերում մեր հիմա ուրիշ հույսեր երազներ կան Այսօր հրաժեշտի օր է բայց եվ տոն մի նոր հանդիպման Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց խենթ, մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց խենթ, մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Գործելուց սկսած խառնվեցի իրար, մինչև էլ հանգիստ գալիս էին։ Ես գիտակցեցի, որ ևս մեկ սերունդ մեր դպրոցից գնում է։ Բայց դուք գնում եք, ես համոզված եմ, որ հենց սեպտեմբերից դուք նորից գալու եք։ Ես ուզում եմ ձեզ շնորհավորել ձեր վերջին դասի ընդամենը, վերջին դասի առիթով։ Եվ ցանկանում եմ, որ գիտեք, բազմաթիվ բաներ եմ գրել, այստեղ կա ոչինչ չեմ կարդալու։ Մտքերս միշտ շարադրում եմ, բայց այս պահին հիմա ուզում եմ ձեզ ասել, որ այս բոլոր 9 տարիների ընթացքում ձեզ հետ աշխատել են ուսուցիչներ, ձեզ հետ սիրով են աշխատել, տվել են ձեզ անմնացոր։ Այ հիմա այստեղ կանգնած ուսուցիչները դասավանդել են ձեզ, թե ոչ կոնկրետ ինչ-որ մեկին, թե ոչ, բոլորս միասին, դուք, ուսուցիչները, մեր ծնողները, սա մի մեծ ընտանիք է, որը կոչվում է Նայիրի Զարյանի անվան համար 130 դպրոցի խումբ, ընտանիք։ Սիրելի իներոր դասարանցիներ, եվ մեզ
ուսուցիչներ, այսօր ոչ թե բեմից են հնչելու խոսքեր, ոչ թե հնչելու են խոսքեր, որոնք հուսահատ են, այլ եթե ուշադրություն դարձնեք Սյունիքի կախված պաստառի վրա, այստեղ մեր երեխաները երկար ժամանակ իրենց զգացմունքները եւ իրենց ցանկություններն ու սրտի բխած խոսքերն են գրել։ Խնդրում եմ ուշադիր կարդացեք եւ մոտեցեք այն ծառին, սիրելի ուսուցիչներ, որ ինքներդ եք կերտել այս 9 տարիների ընթացքում, եւ այդ ծառից վերցրեք այն բարեմաղթանքները, որոնք մեր աշակերտները հղել են ձեզ։ Եվս մեկ անգամ այսօրվա կապակցությամբ շնորհավորում ենք բոլորին։ Ապրեք։ Այսօր կարծես մեր հոգում խինդ ու թախից միասին է, արցունքի միջից նայում ջերմ ժպտում ենք մենք իրար, մեր մեջ հուշերն են նույն վար, ուրախ տխուր նույն խոհերը, իսկ շուրջը տակ հայացքներ են, դեմքեր են այնքան հարազատ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատը պրոսխենց մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատը պրոսխենց մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր, այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր, և սրտերում է հիմա ուրիշ հույսեր, երազներ կան, այսօր հրաժեշտի օր է, բայց և տոն մի նոր հանդիպման։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատը պրոսխենց մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատը պրոսխենց մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Արցունքի միջից նայում ջերմ ժպտում ենք մենք իրար, մեր մեջ հուշերն են նույն վար, ուրախ տխուր նույն խոհերը, իսկ շուրջը տակ հայացքներ են, դեմքեր են այնքան հարազատ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ,
Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր, այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր, և սրտերում մեր հիմա ուրիշ հույսեր, երազներ կան այսօր հրաժեշտի օր է, բայց և տոն մի նոր հանդիպման։ Մենք ձեզ ասում ենք մնանք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատը պրոֆետ, մեր օրը։